Մենք այսօր այստեղ ենք, որպեսզի մեր բողոքի ձայնը բարձրացնենք եւ նրանց ուշադրությունը հրավիրենք առաջին հերթին Հայաստանում ստեղծված ժողովրդավարական իրավիճակի վերաբերյալ, երկրորդը մեր անհանգստությունը հայտնենք առայն, որ այստեղ մեզ եկել են ժողովրդավարության դասեր տալու նաեւ Ադրբեջանի ներկայացուցիչները։ Նախ ինչ վերաբերվում է Հայաստանում ժողովրդավարության վիճակին, ես եղել եմ Լեհաստանում Հայաստանի դեսպան։ Դա նշանակում է, որ ես եղել եմ Եվրոպայի խորհրդի անդամ երկրի դեսպան, Եվրոպայի խորհրդի անդամ երկրում։ Դա նշանակում է, որ ես եղել եմ Եվրամիության Արևելյան գործընկերության ծրագրի երկրի դեսպան, Եվրամիության անդամ երկրում։ Եվ երբ ավարտել եմ իմ առաքելությունը, վերադարձել եմ Հայաստան, բացառապես իմ քաղաքական հրապարակախոսական հայացքների համար հայտնվել եմ իշխանությունների թիրախում։ Ես ուզում եմ իմանալ, եթե այստեղ գտնվող դեսպաններից մեկը եվրոպական երկրների ավարտեն իրենց առաքելությունը եւ վերադառնան իրենց հայրենիք, հրավիրվեն իրենց երկրի խորհրդանանում ելույթ ունենալ խորհրդանական լսումներից մեկի ժամանակ, այնուհետեւ հրավիրվեն ոստիկանություն, նրանց դեմ հարուցվի քրեական գործ միայն այն բանի համար, որ իրենց հնչեցրած ելույթը դուր չի եկել իրենց երկրի վարչապետին կամ այլ պաշտոնյային, եւ այդ քրեական գործը հարուցի վարչապետին առընթեր մարմինը։ Իրենք արդյոք այդ դեպքում կզգան, որ իրենք ապրում են եվրոպական երկրում։ Անկեղծ ասած, ես այդ զգացողությունը չունեմ, որ ես ապրում եմ եվրոպական երկրում։ Իսկ եթե ես չունեմ այդ զգացողությունը որպես Հայաստանի քաղաքացի, որ ես ապրում եմ եվրոպական երկրում, ուզում եմ իմանալ, իրենք այստեղ ինչ գործ ունեն, որովհետև իրենք այստեղ են որպես արևելյան գործընկերության երկրի հյուրընկալ երկիր, որը հյուրընկալել է Եվրանեստը։ Եթե սա եվրոպական երկիր չի, իրենք այստեղ ինչ գործ ունեն։ Ես ուզում եմ իմանալ, թե ովքեր են քաղաքացիական հասարակության այն ներկայացուցիչները, ովքեր իրավունք է ստացել ներկա գտնվելու այս ընդունելության։ Անկեղծ ասած, Եվրամիության Հայաստանյան պատվիրակության կայքում ես չտեսա որևէ հայտարարություն, որտեղ նրանք նախապես հայտնեին, որ նախատեսված է նման հանդիպում, եւ ովքեր ցանկանում են քաղաք հասարակության ներկայացուցիչներից նախապես գրանցվեն եւ մասնակցեն այնտեղ։ Ես երեկվանից ուղարկել եմ մի գրավոր հաղորդում տեղեկատվական ստացման, թե ինչ միջոցառում է, ովքեր են մասնակցում եւ ովքեր են հրավիրված։ Եվ եթե պարզի, որ այնտեղ քաղաք հասարակության անունից ներկայացել են կազմակերպություններ, որոնք երբևէ ֆինանսավորում են ստացել Եվրամիությունից կամ դրա այլ կազմակերպություններից, նշանակում է, որ հատկապես նրանք պիտի այնտեղ չլինեին, որովհետև նրանց իրականացված ծրագրերի արդյունքում մենք գիտենք, թե ինչ բանը շահերի բախում, եւ հատկապես ովքեր են կաշկանդված ներկայացնելու սեփական տեսակետները իրենց ֆինանսավորողների եւ դոնորների առջեւ։ Ես ուզում եմ իմանալ, հրավիրված են այս արդյոք այստեղ Հայաստանի այն փաստաբանները, որոնք պաշտպանում են այն քաղ բանտարկյալների իրավունքները, որոնք խախտվում են Հայաստանում միայն իրենց հրապարակային գործունեության համար։ Ես ուզում եմ իմանալ, հրավիրված է արդյոք այստեղ Գորիսի համայնքի ավականու որևէ անդամ, որը նրանց փորձեր պարզաբանել եւ բացատրել, թե ինչու իրենց քաղաքապետը հնարավորություն չունի կատարել իր պարտականությունները, երբ անգամ բանտից կարողանում է առաջին փուլով հաղթել ընտրություններում։ Ես ուզում եմ իմանալ, հրավիրված է արդյոք այստեղ Վանաձոր խոշորացված համայնքից որևէ ներկայացուցիչ, որը որ կասի, որ չնայած այն բանին, որ իրենց համայնքում եղել են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, բայց դիմել չեն ձևավորվել, որովհետև նախկին համայնքի ղեկավարը չի համաձայնել իշխանության ներկայացուցիչների հետ գնալ համագործակցության։ Հրավիրված է այսօք այստեղ Վարդենիսի համայնքից որևէ մեկը, որը կասի, որ ոստիկանական հոց շերտերը թույլ չեն տվել ընտրված համայնքի ավականու անդամներին մտնել համայնքի գրասենյակ եւ իրականացնել իրենց լիազորությունները։ Միգուցե այստեղ են հրավիրել Քարաքարի համայնքից որևէ մեկին, որ կասի, որ ընտրությունների արդյունքում իրենք ունեցել են 3 համայնքի ղեկավար, որոնցից ամենաշատ ձայներ ստացածին թույլ չեն տվել պաշտոնավարել
Իսկ մյուս երկուսին ազգային ժողովի իշխանական խմբակցության պատգամավորների ներկայությամբ տեղի ունեցած ավականու նիստում կազմել է գրաֆիկ, թե նրանցից ով պետք է պաշտոնավարի։ Ես ուզում եմ իմանալ այս տեղական ինքնակառավարումը կապ ունի եվրոպական ժողովրդավարության հետ։ Ես ուզում եմ իմանալ, այլ արդյոք տեղյակ են մեր եվրոպացի գործընկերները, որ Հայաստանում ձերբակալվում են լրատվամիջոցների ղեկավարներ, որ փակվում են լրատվամիջոցներ, որ 7-րդ գումարման ազգային ժողովը իր լիազորությունների ավարտի վերջին օրը, երեկոյան ժամը 5-ին, միայն մեկ խմբակցության մասնակցությամբ ընդունել է օրենքական օրենսգրքում 137.1 հոդվածով, որով որ քրեական գործեր են հարուցում բոլոր ընդդիմադիր քաղաքական գործիչների, հասարակական գործիչների նկատմամբ, այդ թվում նաև իմ։ Ես ուզում եմ անել արդյոք եվրոպական ժողովրդավարության չափանիշներից է բղում, որ երկրում բոլոր օրենքները, այդ թվում սահմանադրության մեջ փոփոխությունը կատարվում է միայն մեկ խմբակցության կողմից, ընդամենը մի քանի ժամվա ընթացքում, առանց նույնիսկ պարլամենտում ներկայացված քաղաքական ուժերի, ընդդիմադիր կոչվող ուժերի մասնակցության։ Ես ուզում եմ իմանալ, արդյոք եվրոպական արդարադատության չափանիշներից է բխում, որ իր լիազորությունները իրականացնող դատավորը կայացնում է որոշում, բայց նրա որոշումը ոչ թե դատախազությունը բողոքարկում է վերադասության կարգով, այլ որոշում են կայացնում ձերբակալել այդ դատավորին, իսկ նրա կալանքի վերաբերյալ որոշումը կայացնում է մի դատավոր, որը մասնակցել է Նիկոլ Փաշինյանի կազմակերպած հանդրահավաքներին և այնտեղ պատասխանատվություն է կրել դնդմ բույի, դնդմ բաղադրիչի համար։ Այսինքն նա թմբուկով խփել է դնդմը, Նիկոլ Փաշինյանը և իր կողմնակիցներն ասել են հու, և այդպես մի քանի անգամ։ Եվ արդյոք հիմա չի նշանակում, որ Նիկոլ Փաշինյանը իր աշխատասենյակից այդ դատավորին ասում է հու, իսկ նա իր ձեռքի պայտիկով արդարադատության ասում է դմ դմ։ Այսինքն կատարվեց ձեր հանձնարարությունը և դատավորը արդեն գտնվում է կալանավայրում։ Արդյոք այդ դատավորի փաստաբաններ, այդ լրացուցիչը հասանելի է նրանց։ Եվ արդյոք նրանք եկել են ադրբեջանական պատվիրակություններով մեզ հիմա եվրոպական ժողովրդավարության արժեհամակարգ ներկայացնելու։ Կարծում եմ, որ ոչ, և մենք այսօր այստեղ ենք այս խնդիրները բարձրաձայնելու և նրանց ներկայացնելու համար։ Շատ են ուզում, շատ է իրենց դուր եկել հայկական այս ժողովրդավարությունը, որի վերաբերյալ նաև ԵԽԽՎ-ն ընդունել է բանաձևի 324 պատվիրակներից ընդամենը 50-ի կողմ քվեարկելով, կարող են հավաքել և իրենց հետ տանել իրենց ժողովրդավարության այս քարոզիչներին, որոնցից գլխավորը գտնվում է մեր թիկունքում գտնվող կառավարական շենքում, իսկ երեկոյան ապրում է մի ամառանոցում, որի ամսական պահպանման ծախսերը ավելի թանկ են, քան այն բնակարանը, որտեղ ինքը ապրել է մինչև ընդդեմ տեղափոխվել։ Ես հիմա ուզում եմ խոսքը փոխանցել, մենք այստեղ ունենք նաև այս վերջին իրադարձություններից նաև ուժած և ակտիվ հասարակական քաղաքական պայքարի դուրս եկած գործիչների, և ես սիրով խոսքը հերթով փոխանցեմ նրանց, իրենց մտահոգությունները ձեզ հետ կիսելու համար խնդրեմ Շիկին Ազիմյանին ամեցի։